Մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ սահմանադրական դատարանը, դատական համակարգը առհասարակ եւ իհարկե իրավապահ համակարգի այլ, այսպես ինստիտուտներ, գերատեսչություններ ուղղակի ցույց են տալիս, թե հանցավոր համագործակցությամբ ինչպես են ընդունակ տեղի ունեցած սահմռկեցուցիչ հանցագործությունը, մարտի 1-ի գործը ուղղակի տապալել, երբ ըստ էության կա հանցանքը, բայց չկա հոդվածը, բայց կա 85 հատորով հատոր գործը քրեական, որտեղ ահռելի վկայություններ կան, արդեն անմեղ ճանաչված Ռոբերտ Քոչարյանի ուղղակի հանցակցության եւ այդ հանցագործությանը մասնակից լինելու վերաբերյալ, եւ իհարկե սա գործող իշխանության հիմնական վերջին տարիների քաղաքականության անհետևողականության հետևանքն է, եւ սրա մասին դեռ անցյալ տարի սեպտեմբերին, եթե հիշում եք, գործով զոհերի իրավահաջորդների հայտնի ասոլիսը, նամակը ահազանգ էր ըստ էության, ոչ միայն կոնկրետ այս գործով, այլ այս գործով ցույց էր տրվում, որ ամբողջ դատական համակարգը եւ իրավապահ համակարգը գործում է ընդդեմ պետության, ընդդեմ պետականության եւ ընդդեմ ժողովրդավարության։ Բայց այդ դատական Ակնայք, բայց պան Բաբաջանյան, իսկ միգուցե իսկապես դատական իրավական հիմքերի վրա կայացրած որոշում էր, եւ որը որ սա ամբողջությամբ քաղաքական որոշում էր, որը ամբողջությամբ տեղավորվում է նաեւ առաջիկա ընտրությունների, այսպես համատեքստում եւ դատական իշխանությունը, ինչպես արդեն ամիսներ շարունակ դիրքավորվել է ընդդեմ Հայաստանի պետականության, ցույց է տալիս իր այսպես համակրանքը շատ որոշակի քաղաքական շրջանակի եւ քաղաքական գործչի նկատմամբ, եւ սա պատահական չէ ընդրված ժամանակահատվածը, ես կարծում եմ, որ դատական իշխանության, սահմանադրական դատարանի դատախազության գործողությունները ունեն շատ որոշակի քաղաքական Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի հետ համաձայնեցված չէ, այս գործողությունները մեծապես դիրքավորում են ընդդեմ ժողովրդի իշխանության, ընդդեմ այդ իշխանությունը խորհրդանշող Նիկոլ Փաշինյանի։